52 եւ 51-ը կապակցված են ընդհանուր բովանդակային առումով ասեմ։ Հարցը վերաբերում է հսկիչ դրամարկային մեքենաների ազատականացմանը։ Մենք բազմաթիվ առիթներ ենք ունեցել ասելու հանրությանը, որ ազատականացումը, որ նա մեկնարկել է 18 թվականի հոկտեմբերից սկսած, կան կազմակերպություններ, որոնք արդեն իրական որոշակի գործընթացներ են իրականացրել եւ նոեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ պատրաստ են հսկիչ դրամարկային մեքենաների առաջի խմբականակները բերեն, բայց կա մի խնդիր տեխնիկական, որը կառավարության որոշմամբ սահմանված է, այն պայմանները, վավերապայմանները, որ պարտադիր պետք է լինի, հսկիչ դրամարկային մեքենաները պետք է ունենան նաև պոստերմինալի ֆունկցիա, եւ այդ ֆունկցիան բանկերի հետ աշխատելու համար բավականին երկար ժամանակ է պահանջում։ Մենք առաջարկում ենք փոփոխությամբ սահմանել հետեւյալը, որ Պետական Եկամուտների Կոմիտեն, եթե բոլոր մնացած վավերապայմանները կամ պարտադիր պահանջները տեխնիկական բավարարված են, պոստերմինալի ֆունկցիան ընդունվում է, որ հսկիչ դրամարկային մեքենան համապատասխանում է տեխնիկական պայմաններին, պայմանով, որ պոստերմինալի ֆունկցիան 6 ամսվա ընթացքում պետք է ևս ակտիվացվի։ Սրանով մենք հնարավորություն կտանք, որ ազատականացման գործընթացում ներգրաված տնտեսավորողները օր առաջ կարողանան մատակարել հսկիչ դրամարկային մեքենաները։ Շատ լավ, պարոն Հանրային, բայց այս հարցի համատեքստում երկու նրբություն կա, որոնց հետ կապված պետք է հասկանանք։ Նախ առաջինը, ինչքանով է դա համապատասխանում կանխիկի շրջանառությունը կրճատելու և ի վերջո ռազմավարական հեռանկարում կանխիկի շրջանառությունը վերացնելու մեր նպատակադրմանը, ճիշտ է, այստեղ խոսքը 6 ամսվա մասին է, բայց այնուամենայնիվ այս ուղերձի հետ կապված խնդիր պետք է չունենանք։ Երկրորդը պետք է խոստովանենք, որ ՀԴՄ-ների ոլորտում մենք ըստ էության խնդիր ենք ստեղծել, որովհետև այն պրոբլեմը, որ երկար տարիներ Հայաստանի Հանրապետությունում քննարկվում էր, որ այդ ՀԴՄ-ների ներմուծում և այլն պետք է պետական մենաշնորհ չլինի և պետք է շուկան ազատականացվի, մենք ըստ էության այդտեղ շուկան ազատականացրեցինք, ինչի արդյունքում առաջացավ ՀԴՄ-ների դեֆիցիտ, և ես կուզենայի, որ մենք նաև այս թեմայով հանրությանը տեղեկատվություն տանք, որ ըստ էության, ես չգիտեմ, ձեր դուք հիմա հիշում եք անգիր այդ վիճակագրությունը, որ մենք այն ժամանակ, երբ որ այդ որոշումը կայացնում էինք, դեռևս Պետեկամուտների Կոմիտեի տրամադրության տակ կար այդ պահին գոյություն ունեցող հայտերը առնվազն 3 անգամ գերազանցող, ճիշտ եմ հիշում, պարոն Անանյան, գերազանցող թվով հաշմիշ դրամարկայի մեքենա, հսկիչ դրամարկայի մեքենա, և փաստորեն այդ ժամանակ դրանից հետո ուղղակի տեմպերը դրա պահանջարկի անկանխատեսելիորեն աճեցին, ինչը մի կողմից լավ նշան էր, որովհետև մի կողմից կամ նշանակում է գործարար ակտիվություն կամ ստվերի կրճատում, երկուսն էլ լավ էր, բայց փաստն էնա, որ մեր ունեցած ՀԴՄ-ները շատ արագ սպառվեցին, նաև կապված նրա հետ, որ մենք գները էականորեն իջեցրեցինք, և հետո խնդիր, բայց առաջացավ շուկայում դեֆիցիտ, և փաստորեն մասնավոր հատվածը մինչև հիմա այդ դեֆիցիտը չի կարողանում լրացնել։ Ես ճիշտ ասացի՞ ամեն ինչ, պարոն Անանյան, ճիշտ եմ հիշում թվաբանությունը։ Թվաբանությունը ընդհանրապես ճիշտ եք հիշում, կառավարության որոշումները ընդունվեցին 19 թվականի մայիսին, ընդունման պահին, այսինքն դե ֆակտո, երբ որ ազատականացման գործընթացը նաև իրավական ակտերով ամրագրվեց, մենք ունեինք շուրջ 4000 հսկիչ դրամարկային մեքենայի հայտ, բայց ունեինք 13500 հսկիչ դրամարկային մեքենայի մնացորդ։ Մենք այժմ հսկիչ դրամարկային մեքենաների պուակը Պետական Եկամուտների Կոմիտեի նոեմբերի 1-ից իրավական ակտի ուժի մեջ մտնելով պայմանավորված միայն իրավունք ունի սպասարկել սահմանամերձ գոտու տնտեսավարողներին, այն էլ պետք է անվճար տրամադրի հսկիչ դրամարկային մեքենա և անվճար սպասարկում իրականացնի։ Այսօրվա դրությամբ մենք հսկիչ դրամարկային մեքենան պուակը ունի շուրջ 100-110, եթե չեմ սխալվում, հսկիչ դրամարկային մեքենա, բայց պահանջարկը արդեն 10000-ից ավել է, հայտ ներկայացրածների քանակը 10000-ից ավել է։ Բայց մենք վերլուծել ենք այդ պահանջարկը, ինչի այդպիսի մեծ բան ունեցավ,
դա ինչ գների իջեցման հետ երկապված, գործարար ակտիվության հետ երկապված, ծվերի կրճատման հետ երկապված, թե բոլորը միասին։ Երեք հիմնական պատճառ, առաջինը իրավական ակտի ուժով, այսինքն 19 թվականի հունվարի 1-ից արդեն նաև փոքր ու միջինի վերջի հարկ վճարողների վերջի խումբը եւս պետք է պարտադիր կիրառեր նոր սերնդի հսկիչ դրամարկային մեքենաներ, հետեւաբար նրանք պետք է ձեռք բերեին հսկիչ դրամարկային մեքենաները։ Առաջի հիմնական պատճառը դա է, երկրորդը նոր տտեսավարողների գրանցվելն ու հաշվառվելը, եւ երրորդը նաեւ ստվերից դուրս բերելն էր, ստվերից դուրս բերելու հետ կապված պահանջարկի ավելացումներ։ Նաև գործող ընկերությունները իրենց շրջանառությունները եւ գործնական ոլորտները ընդլայնելու պատճառով նաև նոր հսկիչ դրամարկային մեքենաների կարիք առաջացավ։ Թերևս այս բոլորի համախումբն էր պատճառը, որ այսպիսի պատկեր ունենք, պարոն։ Շատ լավ, հիմա այդ post-terminal-ի մասը, որ մենք հանում ենք, ըստ էության մյուս բոլոր պարամետրերով այս նոր ՀԴՄ-ները պետք է համապատասխանեն չափանիշներին, post-terminal-ը հետո պետք է ավելացվի, հա։ Այո։ Դա տեխնիկական պրոբլեմներ չի առաջացնելու մեզ։ Տեխնիկական պրոբլեմ չի առաջացնելու, որովհետև նաև այսօրվա գործող օրենսդրությամբ post-terminal-ի ունենալը պարտադիր է, բայց որոշակի հարկ վճարողների խմբի համար։ Փոքր ու միջին հարկ վճարողների համար post-terminal-ի ֆունկցիան կիրառելը պարտադիր չի օրենսդրությամբ։ Մենք կիրառման պարտադիրություն դեռ 100%-ով չենք դրել, որը որ գնում ենք այդ ճանապարհով, բայց բոլորը դեռևս պարտադիր կիրառելու իրավական պահանջ չունեն։ Իսկ երբ ենք դա մենք ունենալու։ Մենք կենտրոնական բանկի հետ պետք է մոնիտորինգի ենթարկենք, տեսնենք, թե ամբողջությամբ այդ պարտադիրը ինչ է նշանակում, նաև պետք է նայենք բիզնեսի սփռվածությունը Հայաստանի ռեգիոններով մեկ։ Դա նշանակում է, որ Հայաստանի նույնիսկ ամենահեռավոր վայրում առևտուր հնարավոր պետք է լինի անել բանկային քարտով, ճիշտ է։ Եվ սա ըստ էության մենք պետք է այս ուղերձը հղենք, եւ սա մեր ռազմավարությունն է, եւ կանխիկի շրջանառությունը կրճատելու եւ ի վերջո կանխիկի շրջանառությունը ընդհանրապես վերացնելու ռազմավարական խնդիր պետք է դնենք մեր առաջ, եւ ընդ որում հիմա պետք է արձանագրենք, որ բանկային քարտերն էլ իրենք արդեն իրենց արդիականությունը ժամանակի ընթացքում կորցնում են, եւ հիմա աշխարհում շատ տարածվում է բջջային հեռախոսների միջոցով, այսինքն բանկային հաշիվը բջջային հեռախոսներին կապելու այդ համակարգը, եւ մարդիկ այդ գործառույթի համար օգտագործում են բջջային հեռախոսները։ Ինձ վերջերս մի պատմություն պատմեցին, որ ես այդ առիթով հաճախ եմ պատմում, այսօր աշխարհում կան երկրներ, որտեղ մուրացկանները նույնիսկ կանխիկ դրամաշրջանառություն չունեն, եւ նրանց մոտ դրված է համապատասխան այդ սարքը եւ QR կոդը եւ անցնողները, որ ուզում են մուրացկանին ինչ որ փող տա, բջջային հեռախոսով են այդ ամեն ինչը անում։ Այս ամեն ինչը ուզում եմ ասեմ ցույց տալու համար, թե ուր է հասել աշխարհը, եւ մենք պետք է խնդիր դնենք, իհարկե ոչ թե մուրացկաններին էլեկտրոնային ծառայություններ մատուցելու, մեր խնդիրը պետք է լինի, որ մուրացկաններ չլինեն մեր երկրում, բայց կանխիկի շրջանառությունը պետք է ոչ միայն կրճատել, այլև վերացնել, եւ դա կարծում եմ կարևոր է նաեւ կոռուպցիայի դեմ պայքարի համատեքստում, որպեսզի դրամաշրջանառության հետևելիությունը լինի մաքսիմալ ամենաբարձր աստիճանի։ Համեցեք մի փոքր դրվագել պարտադիր ուզում եմ հնչեցնել։ Կենտրոնական բանկի հետ մենք նաև աշխատում ենք այն ուղղությամբ, որ բանկային համակարգը, բանկերը պատրաստ լինեն իրենց ծառայությունների վճարները իջեցնելու, ի շատ դեպքերում նաև հրաժարվեն ծառայությունների վճարից, ելնելով անկանխիկ շրջանառությունները դեպի բանկային համակարգ ներոսկի հետ։ Սա եւս հանրության մոտ լայն քննարկման առարկա է հանդիսանում, մեզ մեղադրում են շատ բանում, որ մենք կանխիկից անկանխիկ տանելու ճանապարհին կարող է նաեւ տնտեսավարողներին ծանրաբեռնենք ֆինանսական անհարկի
ծախսերով։ Հետևաբար նաև բանկային համակարգը պատրաստ է, այսօր մենք քննարկում ենք, որ ինքը եւս անկանխիկ շրջանառությունները կանխիկացման եւ այլն այդ ծառայությունների վճարները լինի շատ ավելի խելամիտ եւ կենտրոնական բանկը նաեւ ունի մոնիտորինգի գործիքակազ, որը պարբերաբար իրականացնի։ Կներեք, ի՞նչ կանխիկացման մասին է խոսքը։ Եթե ուզում ենք կանխիկացման այդ ծավալները կրճատենք եւ կանխիկը վերացնենք, էլ ինչ է հարցակում, որ կանխիկացման… Դե պատկերացրեք, մեզ ասում են, որ օրինակ փոքր բիզնես ունեցողը, եթե անկանխիկ վաճառքը իրականացրել եւ օրինակ ուզում է հետո գնա այդ գումարը ստանա բանկից, ընդտեղ կանխիկացման հետ կապված որոշակի ծառայություններ կա, որ բանկը գանձում է։ Դրա մասին միջանկյալ ժամանակաշրջանի մասին է խոսքը։ Այո, շատ լավ։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցերը, ստայդեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կայացմանը, դեմ չկա, որոշումը ընդունվում է։ Քննարկում ենք հարցահամար 39 Հայաստանի Հանրապետության կառավարության 2014 թվականի ապրիլի 17-ի համար 534-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի առաջին տեղակալ Գեմաֆին Գասպարյան, խնդրեմ պարոն Գասպարյան։ Հարգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 14 թվականի ապրիլի 17-ի 534-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որը ուղղված է եւ ակնկալվում է արդյունքում, որ զբաղվածությամբ պետական ծրագրերը իրենց արդյունավետությունը էականորեն կբարձրացնեն, որտեղ այդ խնդիր ունենք այս պահին, կհստակեցվեն մեխանիզմները, որոնք մենք կտրամադրենք այդ զբաղվածության ծրագրերի շրջանակներում մեր շահառուներին, պարզեցում տեղի կունենա, շահառուների շրջանակը կլայնացնենք և ամենամյա պետական ծրագրի ծավալը մեր փոքր ռեսուրսների շրջանակներում ավելի շատ մարդկանց կօգնենք, որպեսզի իրենք մտնեն աշխատաշուկա և իրականացնեն իրենց գործունեությունը։ Ի մասնավորի, մենք ունենք 3 ծրագիր՝ պրակտիկայի, մասնագիտական ուսուցման և փոքր բիզնեսի աջակցման, որ մենք այդտեղից հանում ենք առնվազն 3 ամիս գործարկու զրուկի կարգավիճակ ունենալու պահանջը, այսինքն մարդը գալիս է մեր մոտ, գրանցվում է, և 3 ամիս պետք է սպասի, որ մենք կարողանանք իր հետ աշխատանք իրականացնել և ինքը կարողանա օրինակ մասնագիտական ուսուցում ստանալ և անցնել աշխատանքի։ Մյուսը, ունենք ծրագիր գործազուրկին այլ վայրում աշխատանքի տեղավորման, մենք տևողությունը սահմանում ենք, փոխում ենք 2 տարի, այս պահին 3 տարի է, որից 2 տարին ենք ֆինանսավորում, և գործազուրկները զգուշանում են երկար ժամկետով պայմանագրեր կնքել, հատկապես որ եթե իրենք ավելի շուտ պայմանագիրը խախտեն և չկատարեն, պետք է մեծ գումարներ վերադարձնեն, և սա նաև խնդիր է առաջացնում, որովհետև հեռավոր և սահմանամերձ գյուղերում մենք կարիք ունենք ուսուցիչների և բժիշկների, և մարդիկ չեն գնում այս ծրագրով այնտեղ։ Մյուսը, երիտասարդ մայրերի համար գործատուի մոտ մասնագիտական ուսուցման ծրագրի շրջանակներում անկախ տարիքից ընդգրկելու հնարավորությունը, և նաև հանում ենք առաջին անգամ աշխատաշուկամուտ գործելու հանգամանքը։ Այս պահին, եթե հիշողությունը չի դավաճանում, ծրագրին կարող են մասնակցել միայն մինչև 30 տարեկան կրթություն չունեցող մայրերը, որոնք առաջին անգամ են աշխատաշուկամուտ գործում, դա սահմանափակում է շահառուների շրջանակը և թույլ չի տալիս ծրագիրը արդյունավետ իրականացնել։ Մյուսը, բնակչության սոցիալական պաշտպանության հաստատություններում, այսինքն մանկատներում շրջանավարտներին ճանաչել մեր զբաղվածության ծրագրի համար առաջնահերթությունների կարգով և ընդգրկել մեր ծրագրերի շրջանակում, սա նաև խոսում է մեր նախորդ շաբաթ ներկայացրած կառավարության որոշման նախագծում իրականացող ծրագրի հետ, և նաև փոքր բիզնեսի աջակցման ծրագրում հանել երաշխավոր ունենալու դրույթը մանկատան շրջանավարտների համար։ Մյուս զբաղվածության ծրագրում ներառելու համար նախատեսված առաջնահերթությունում ավելացնել սոցիալական դեպքի վարման շրջանակներում սոցիալական աջակցության տարածքային գործակալության կողմից ներկայացված անձ հանդիսանալու հանգամանքը, սա նպաստների համակարգից դեպի ակտիվ զբաղվածության ծրագրեր ուղղորդելու հնարավորություն է, երբ որ մենք առաջնահերթություն ենք համարում մեր սոցիալական աջակցության տարածքային գրասենյակից նպաստի համակարգում ընդգրկված անհատի տեղափոխումը զբաղվածության ծրագիր։
Զբաղվածության պետական ծրագրերի շրջանակներում հաշմանդամություն ունեցող անձանց կողմից տացված ֆինանսական միջոցների հետ վերադարձման պայմանը հանել, ստեղ խնդիր կա, երբ որ պայմանագիր են կնքում 1 տարի ժամկետով եւ վճարում են եւ հաշմանդամություն ունեցող անձին փոխածում են որոշակի մասով աշխատավարձից եւ գործատուին, եթե օրինակ 8 ամիս հետո պայմանագիրը զեղչվում է եւ հաշմանդամություն ունեցող անձից եւ գործատուից գումարը հետ են գանձում, գործատուից մնալու է հետ գանձման հարց, եթե շուտ են ավելի աշխատանքային պայմանագիրը կնքում, բայց հաշմանդամություն ունեցող անձից այս պայմանը հանում ենք, որովհետեւ իրական նաեւ իրացման իմաստով շատ անարդյունավետ է։ Մյուսը, պրակտիկայի ծրագրի շրջանակներում գործատուի մոտ աշխատանքային փորձի ձեռքբերման գործընթացը կազմակերպող մասնագետին ամսական կտրվածքով վճարել գումար, նվազագույն ամսական աշխատավարձի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի առաջին հոդվածով սահմանված նվազագույն ամսական աշխատավարձի 50% չափով, այս պայմանը մենք չենք վճարում մասնագետին, որը իրականացնում է այդ վերապատրաստման ծրագիրը, մասնագիտական ուսուցման ծրագիրը պրակտիկայի, որից հետո անցնում են մարդիկ աշխատանքի եւ շահագրգռված չեն, հա, ընդունել աշխատանքի եւ պրակտիկա անցկացնել մարդուն եւ որից հետո ինքը կարող է աշխատանք ունենալ։ Մյուս կետով գործատուի աշխատավարձի մասնակի փոխհատուցման եւ հաշմանդամություն ունեցող անձին ուղեկցողի համար դրամական օգնության տրամադրում ծրագրի շրջանակներում ամրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի փոխհատուցում տրամադրել 1 տարի 6 ամսվա փոխարեն, մենք այս պայն 6 ամսվա փոխհատուցում ենք տալիս որոշակի աշխատավարձի, երբ որ պայմանագիրը 1 տարով են կնքում, եւ ուղեկցող ունենալու համար էլ հաշմանդամություն ունեցող անձին տրամադրել դրամական օգնություն ծրագրի ամբողջ ընթացքի համար, որը թույլ կտա մեզ հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի շուկայում ներառել եւ իրենց ինքնաիրացման հնարավորություն տալ, եւ նաեւ եւս մեկ փոփոխություն աշխատաշուկայում ամրցունակ անձանց անասնապահությամբ զբաղվելու համար։